Добрый день. В рамках программы «Территория свободы» Բարիօր, Ազատության տարածություն հաղորդաշարի շրջանակներում Ազատություն ռադիոկայանը որոշել է զրուցել այն մասին, ինչ դեր ունեն արտաքին ուժերը հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման գործում։ Տեսակապով մեր հյուրն է Թուրան լրատվական գործակալության խմբագիր Շահին Հաջիևը Բաքվից և քաղաքագետ Էդգար Վարդանյանը Երևանից։ Здравствуйте, господа, и спасибо, что нашли. Ողջույն, պարոնակ, և շնորհակալություն մեզ միանալու համար։ Սկսենք Վրաստանյան ընտրություններից։ Ինչպես այդ ընտրությունները դրանք արդյունքը կազդեն տարածաշրջանում հավաքական արևմուտքի և Ռուսաստանի ազդեցության վրա ու հետևաբար հայ-ադրբեջանական գործընթացում այդ երկրների և ուժի կենտրոնների ազդեցության վրա։ Պարոն Վարդանյան, սկսենք ձեզնից։ Господин Вартанян, давайте начнём с вас. Спасибо за приглашение. Շնորհակալ եմ հրավերի համար. Напрашивается сразу же мысль с одной стороны, что раз уж победила пророссийская партия. Մի կողմից միտք է առաջանում, որ քանի որ հաղթեց ռուսամետ կուսակցությունը, հետևաբար Ռուսաստանի դիրքերը կամրապնդվեն։ Բայց մյուս կողմից, եթե նայենք, թե ինչպես եղավ այս ամենը, եթե նայենք իշխող կուսակցության և միավորված ընդդիմության քվեների տարբերությանը, որը փոքր է, և նայենք, ասենք, այս ընտրությունների վերաբերյալ առանձին, բայց բավականին ամբողջական դիտարկումներին ու գնահատականներին, որոնք բավականին քննադատական են, ապա կարելի է ենթադրել, որ մյուս կողմից այստեղ Ռուսաստանի դիրքերը կարող են թուլանալ, որովհետև արևմուտքի ձեռքում հայտնվում են Վրաստանի իշխանությունների վրա ճնշում գործադրելու նոր լծակներ։ Այսպես ասենք, տարածաշրջանում ավելի ինտենսիվ ներկայության նոր հնարավորություններ։ Եվ այսպիսով կարծում եմ, որ իրավիճակը այնքան էլ միանշանակ չէ։ Դա եթե կարճ պատասխան է։ Պարոն Հաջիև, ինչ եք կարծում, Վրաստանում տեղի ունեցած ընտրություններն ամրապնդել են Ռուսաստանի դիրքերը, ամեն ինչ նախկինի պես կմնա, թե այն ու ամեն այնիվ կհամաձայնեք պարոն Վարդանյանի հետ, որ արևմուտքը նոր լծակներ է ձեռք բերել այս երկրում։ Ну, дело в том, что однозначно сказать, что произошло в Грузии, я думаю, рано, потому что процессы там будут продолжаться. Իմ կարծիքով դեռ վաղ է հստակ ասել, թե ինչ է տեղի ունեցել Վրաստանում, քանի որ այնտեղ գործընթացները շարունակվելու են։ Պարզ է, որ Իվանիշվիլիի կառավարությունը դեռևս պահպանում է իշխանությունը, բայց որքանով դա կամրապնդի Ռուսաստանի դիրքերը, ես կասկածում եմ անկեղծ ասած։ Ամենայն հավանականությամբ կարելի է խոսել արևմուտքի ազդեցության թուլացման մասին։ Ինչպես հասկանում եք, Իվանիշվիլիի կառավարության քայլերն ուղղված էին ոչ այնքան Ռուսաստանի հետ մերձենալուն, որքան սեփական իշխանության պահպանմանը։ Իսկ Իվանիշ Իվանիշվիլիի կառավարությանը սպառնացող հիմնական վտանգը այն դեմոկրատական ուժերն էին, որոնք հենվում են հասարակական կազմակերպությունների և անկախ լրատվամիջոցների ռեսուրսների վրա։ Ուստի այս փուլում կարծում եմ Իվանիշվիլին հենց իշխանություն պահպանելու հարց է լուծում։ Վրաստանի հարևանների համար, եթե խոսենք Ադրբեջանի, ավելի ստույգ Ադրբեջանի կառավարության մասին, սա դրական ելք է, քանի որ Ադրբեջանի ղեկավարության դիրքորոշումը մոտավորապես նույնն է, ինչ Իվանիշվիլիի կառավարության դիրքորոշումը՝ թուլացնել արևմուտքի ազդեցությունը, պահպանել Ռուսաստանի հետ կայուն հարաբերություններ և թույլ չտալ քաղաքացիական հասարակության իրական մասնակցությունը երկրի քաղաքական կյանքին։ Не допуск гражданского общества к реальному участию в политической жизни страны. Если коротко, то так. Раз уж мы говорим о России, то мы вспомним, наверное, беседу лидеров двух стран Армении и Азербайджана на саммите БРИКС. Քանի խոսեցինք Ռուսաստանի մասին, հավանաբար կհիշենք երկու երկրների, Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարների զրույցը БРИКС-ի գագաթնաժողովում։ Դա տեղի է ունեցել առանց Ռուսաստանի անմիջական մասնակցության, եթե հաշվի չառնենք այն հանգամանքը, որ դա տեղի է ունեցել Կազանի հարթակում, Ռուսաստանում։ Երկու երկրների ղեկավարների միջև վաղուց ուղիղ բանակցություններ չեն եղել։ Ինչ եք կարծում, արդյոք այս քայլը որոշակիորեն չի ուժեղացնի Ռուսաստանի իմիջը այս բանակցություններում։ Կկարողանա արդյոք Ռուսաստանը հավելյալ դիվիդենդներ քաղել սրանից։ Չի получить какие-то дополнительные дивиденды։ Я думаю, что нет. То, что произошло в Казани, к России по большому счету Կարծում եմ ոչ, Կազանում տեղի ունեցածը մեծ հաշվով կապ չունի Ռուսաստանի հետ։ Կարծում եմ, սրանք հենց այն առաջարկներն էին, որոնք պատրաստել էին ամերիկացիները և որոնց մասին մի քանի անգամ նրանք խոսել են։ Գիտեք, որ Միացյալ Նահանգների նախագահի հատուկ բանագնաց Մայքլ Քարպենթերը հենց նախորդին այցելել էր Բաքու և Երևան, որտեղ նախագահ Բայդենի անունից նամակներ էր փոխանցել։ Այդ նամակներում բաց ակնարկ կար, որ ամերիկացիների առաջարկած ձևակերպումները ընդունելի կլինեն երկու կողմերի
տարիներին էլ, եւ դա թույլ կտա գործընթացը շարժել մեռյալ կետից։ Ըստ ամենայնի, եւ Բաքուն եւ Երևանը գոհ էին այս առաջարկներից, եւ այսպիսով կարելի է ասել հաճելի զրույց Փաշինյանի եւ Ալիևի միջև, որտեղ նրանք չէին թաքցնում իրենց դրական հույզերն ու հետո երկկողմանի հանդիպում անցկացրեցին, որի մասին նախապես չէր հաղորդվում եւ որը ըստ ամենայնի ի սկզբանե նախատեսված չէր։ Սա հուշում է, որ ամերիկյան առաջարկներն աշխատեցին եւ Պուտինին այլ բան չէր մնում, քան ուրախ դեմք ցույց տալ տանուլ տված խաղի ժամանակ եւ գոհունակություն հայտնել, որ կողմերը դրական քայլեր են կատարել իր տարածքում, ոչ ավելին։ Сделали позитивные шаги именно на его территории, не более того. Господин Վարդանյան, а вы согласны? Պարոն Վարդանյան, համաձայն եք պարոն Հաջիևի այս գնահատականի հետ, թե կարծում եք, որ Ռուսաստանը շարունակում է որոշակի դերակատարում ունենալ կարգավորման հարցում? Нет, серьёзно, господин Гаджиев. Просто хотел бы добавить, что на самом деле, вот смотрите, двусторонние переговоры это ещё не означает, что нет вовлечённости третьих сторон. Ավելացնեմ միայն, որ իրականում երկկողմ բանակցություններ չեն նշանակում, որ երրորդ կողմերի ներգրավվածություն չկա։ Այո, վերջին շրջանում կողմերը ուղիղ հանդիպում են, առանց միջնորդների խոսում են, բայց նախ որոշ երկրներ իրենց հարթակներ են տրամադրում, այսինքն իրենք են կազմակերպում այս հանդիպումները։ Եվ որ ամենակարևորն է, խոշոր խաղացողները բավական ինտենսիվ աշխատում են երկու կողմի հետ։ Հատկապես մենք շատ հստակ տեսնում ենք արևմուտքի խորը ներգրավվածությունը, ու մենք դա իսկապես տեսնում ենք Բայդենի նամակի փոխանցումից հետո։ Իսկ այնտեղ կային, այսպես ասենք, կոնկրետ առաջարկներ, որոնք կարծում եմ կարող են ինչ-որ նոր մտնոլորտ ստեղծել առաջ շարժվելու համար։ Եվ կարծում եմ, որ Ռուսաստանը սկզբունքորեն վերջերս նման կոնկրետ առաջարկներ չի ներկայացրել։ Պետք է հաշվի առնել նաև այն փաստը, որ հիմնականում արևմուտքն է զբաղվում մաքոքային դիվանագիտությամբ, եւ մենք տեսնում ենք, որ շատ հաճախ Միացյալ Նահանգների էստաբլիշմենթի այս կամ այն ներկայացուցիչը հանդիպում է մեկ Ալիևի, մեկ Փաշինյանի հետ կամ տարբեր պաշտոնյաների հետ։ Շատ հերախոսային զրույցներ են տեղի ունենում եւ այլն։ Իրականում կարծում եմ, որ այսօր շատ հետաքրքիր ձևաչափ է առաջացել։ Բոլոր խոշոր խաղացողները այս կամ այն չափով ներգրավված են։ Նրանք խոսում են, որոշակի հարթակներ են տրամադրում, եւ այս առումով այս ամենում իհարկե ներկա է նաեւ Ռուսաստանը, բայց կողմերը այնուամենայնիվ խոսում են առանց միջնորդների։ Եվ այն, որ արևմուտքը հանդես է գալիս կոնկրետ առաջարկներով, որ արևմուտքը շատ ավելի մեծ ներգրավվածություն ունի այս ամենում, նույնպես փաստ է։ То, что Запад имеет намного большую вовлечённость во всём этом, это тоже факт. Насколько, на ваш взгляд, активизация Запада, в частности, Արևմուտքի, մասնավորապես ԱՄՆ-ի վերջին ակտիվացումը, ըստ ձեզ, որքանով է կապված մի քանի օրից ԱՄՆ-ում կայանալի քննությունների հետ։ Մենք տեսնում ենք և Քարպենտերի այցը, և Դոնալդ Թրամփի որոշակի ակտիվություն։ Կարդում ենք նրա մեկնաբանությունները Լեռնային Ղարաբաղում տեղի ունեցածի մասին։ Պարոն Հաջիև, ի՞նչ եք կարծում, ընտրություններից հետո այդ ակտիվությունը կմարի, թե թեման կմնա օրակարգում անկախ ով կղեկավարի ամերիկյան վարչակազմը։ Սիլի թեմա будет оставаться в повестке вне зависимости от какой-либо американской администрации. Нет, эта тема безусловно будет актуальной для любой американской администрации. Այս թեման անշուշտ ակտուալ կլինի ամերիկյան ցանկացած վարչակազմի համար։ Բնականաբար Թրամփի քաղաքականության մեջ որոշակի փոփոխություններ կլինեն, եթե նա վերադառնա իշխանության, բայց փաստն այն է, որ հնարավոր չէ նոր բան հորինել։ Թրամփի հայտարարությունները, ինչպես հիշում եք, ավելի շատ դեմագոգիա ու պոպուլիզմ են։ Բավական է հիշել այն հայտարարությունները, որոնք նա արել էր նախագահության ավարտին, երբ արդեն սկսվել էր Ղարաբաղյան երկրորդ պատերազմը։ Ինչպես հիշում եք, նա ոչ մի արժեքավոր բան չէր կարող առաջարկել։ Այս իրավիճակը Ճակում կարծում եմ ավելի հավանական է, որ նա կոկտվի այն արդյունքից, այն հենքից, որն արդեն մշակվել է ներկայիս վարչակազմի օրոք եւ կոկտագործի այն։ Ուստի կարծում եմ իմաստ չունի խոսել որևէ հիմնարար փոփոխության մասին։ Երբ խոսում ենք երրորդ ուժերի ազդեցության մասին, կարծում եմ, որ պետք է հաշվի առնել այն գործոնը, թե այս դեպքում Հայաստանն ու Ադրբեջանը ինչպես են օգտագործում այդ առաջարկները։ Եթե վերցնենք Ադրբեջանի օրինակը, ապա պաշտոնական Բաքվի դիրքորոշումն այսպիսին է. մենք կընդունենք այն, ինչ մեզ հարմար է, այլ ոչ թե այն, ինչ փորձում են մեզ պարտադրել։ Կարծում եմ, սա գաղտնիք չէ, եւ դուք նկատում եք, թե ինչպես է Իլհամ Ալիևը բավական կտրուկ արձագանքում մեծ մասամբ արևմուտքին ամերիկացիներին, բայց կար ժամանակ, երբ կոշտ հայտարարություններ էին հնչում նաեւ Մոսկվայի հասցեին, եթե նրանց առաջարկները ձեռք չէին տալիս Բաքվին։ Հետևաբար ասել, որ ստեղծված իրավիճակում ինչ որ մեկը կարող է ինչ որ բան պարտադրել Ադրբեջանին եւ նույնիսկ Հայաստանին,
Դուք լավ գիտեք, թե Երևանն ինչ հաջողությամբ է դիմակայում Ռուսաստանի բոլոր հարձակումներին։ Այսինքն, ստեղծված իրավիճակում հնարավոր չի լինի կողմերին ստիպել անել այն, ինչ իրենք չեն ցանկանում։ Եթե առաջարկը համընկնում է պաշտոնական Բաքվի և Երևանի ազգային շահերի հետ, եթե Երևանը և Բաքուն կարծում են, որ այո, այս առաջարկը ձեռք է տալիս մեզ, ապա դա աշխատում է։ Ես հենց սա նկատի ունեի, երբ խոսում էի ամերիկյան առաջարկների մասին։ Եթե նկատեցիք, Կազանում Փաշինյանն իր ելույթում բավական շատ խոսեց այս թեմայով։ Նկատի ունեմ, ինչպես լուծել Ադրբեջանի հետ խնդիրները, իսկ նրա արտահայտությունը, որ Հայաստանը պատրաստ է ավելի թեթև ռեժիմ ապահովել այն ճանապարհին, որը դուք անվանում եք Մեղրիի ճանապարհ, իսկ մենք Զանգեզուրի միջանցք, կարծում եմ, սա է առանցքային կետը։ Այսինքն, ես վստահ եմ, որ սա քննարկվել է վերջերս Վաշինգտոնում կայացած արտգործնախարարների հանդիպման ժամանակ, որտեղ այս առաջարկն է արվել։ Կողմերը որոշ ժամանակ ունեին դա քննարկելու համար։ Առաջարկը ստերևույթին հավանության է արժանացել ինչպես Բաքվում, այնպես էլ Երևանում ամենաբարձր մակարդակով։ Իսկ Կազանում արդեն հնչել են նույն առաջարկները, որոնք ձևակերպվել են երկու առաջնորդների զրույցի ժամանակ։ Մի խոսքով, առաջարկը, որ արվել է ամերիկացիների կողմից, կարծես թե հաշվի է առնում Բաքվի շահերը կամ մտահոգությունները, և միաժամանակ որոշ երաշխիքներ է տալիս Երևանին, որ իր ազգային շահերը չեն ոտնահարվի։ Ես կվերադառնամ նախորդիվ ասածիս. երրորդ ուժերի ազդեցությունը Բաքվի և Երևանի վրա ներկայիս իրավիճակում պետք չէ գերագնահատել։ Եթե ուղղակի տնտեսական կամ ռազմական ճնշում չլինի, ուրիշ ոչինչ չի աշխատում։ Եվ այսպես կարծում եմ, որ եթե գնահատելիս լինենք այս գործընթացը, ապա այն դրական է ընթանում։ Եթե ոչ մի արտառոց բան տեղի չունենա, եթե ֆորս մաժորային իրադարձություններ չլինեն, ապա կողմերը երկար սպասված խաղաղ համաձայնագրին վերջապես հասնելու ճանապարհին են։ Если не произойдет ничего чрезвычайного, никаких форс-мажоров, то стороны на пути к тому, чтобы достичь, наконец-то, долгожданного соглашения о мире. Господин Вартанян, как известно, в письме, которое господин Пентер принес от имени Байдена, и в его публичных комментариях говорилось вот как раз о том, что мирный договор и разблокирование коммуникаций... Парон Вартанян, ինչպես հայտնի է, նամակում, որ պարոն Կարպենտերը բերեց Բայդենի անունից և դիվանագետների հրապարակային մեկնաբանություններում, ասվում էր հենց դրա մասին, որ խաղաղության պայմանագիրը և հաղորդակցությունների ապաշրջապակումը հնարավորություն կտան վերափոխել իրավիճակը ողջ տարածաշրջանում։ Ամերիկացիները խոսել են Հայաստանի տարածքով հաղորդակցության կարևորության մասին այն առումով, որ դա Հայաստանի կենտրոնական Ասիայի համար որոշ տրանսպորտային և լոգիստիկ գործընթացներ։ Նրանք կարևորել են այն փաստը, որ Ռուսաստանը և Իրանը չպետք է որևէ ազդեցություն ունենան լոգիստիկ գործընթացի և այս ենթակառուցվածքների վրա։ Սակայն Հայաստանն ու Ադրբեջանը կարծես թե պայմանավորվել են, որ առայժմ հաղորդակցությունների ապաշրջապակման հարցերը դուրս են թողնում խաղաղության պայմանագրի շրջանակներից։ Ձեր կարծիքով ինչպես կարող է լուծվել այս հակասությունը, որն արտահայտվում է հայկական և ադրբեջանական և Վաշինգտոնի դիրքորոշման մեջ, մասնավորապես արդյոք դա ինչ-որ առումով չի վնասի խաղաղ գործընթացին։ Разрешить вот это противоречие, которое высказывается в армянской и азербайджанской позиции и в позиции Вашингтона в частности, и не навредит ли это мирному процессу в какой-то области? Нет, ну это вопрос на миллион долларов, в принципе. Потому что, ну смотрите, это же и есть основная проблема. Դե դա միլիոն դոլարանոց հարց է, քանի որ դա է հիմնական խնդիրը։ Սա է հիմնական խոչընդոտը, որովհետև կոմունիկացիաների հարցում կողմերը տարբեր տեսակետներ են ունեցել։ Բայց այսօր արդեն կարող է որոշակի առաջընթաց լինել։ Ինչու եմ սա ասում, որովհետև հենց Ջո Բայդենի նամակն է պարունակում այս գաղափարի շուրջ որոշակի բանալիներ։ Այնտեղ ասվում է, որ մինչև տարեվերջ դուք կարող եք աշխատել այն հարցերի վրա, որոնք առաջացնում են վեճեր և տարաձայնություններ, և ես ձեզ կոնկրետ առաջարկներ ունեմ, որպեսզի լուծեք այդ տարաձայնությունները և գաք ինչ-որ փոխզիջման։ Ես այսպես եմ հասկանում այս նամակը։ Դուք գիտեք, որ Հայաստանն ասել է, որ որոշակի քանակությամբ կետեր են համաձայնեցվել, 80-90%, որ եկեք այս բոլոր համաձայնեցված կետերի հիման վրա կնքենք խաղաղության պայմանագիր։ Ադրբեջանը սրան դեմ էր ու որոշակի պահանջներ էր առաջ քաշում, կապված սահմանադրության հետ և այլն։ Եթե կողմերը չփոխեն իրենց դիրքորոշումները, ապա բնականաբար մինչև տարեվերջ որևէ պայմանավորվածություն չպետք է սպասել։ Եվ այստեղ ես տեսնում եմ, որ կան կոնկրետ առաջարկներ։ Սա նշանակում է նաև, որ Հայաստանը համաձայն է, վերջի վերջո խաղաղության պայմանագիրը պետք է ներառի բոլոր հարցերը, բայց այդ պարագայում Ադրբեջանն էլ է աշխատում այն ուղղությամբ, որ այդ հարցերի շուրջ կողմերը համաձայնության գան։
Այլ ոչ թե ասում, որ կան որոշակի խոչընդոտներ այդ համաձայնագրի համար, որ այս խոչընդոտները վերաբերում են Հայաստանի սահմանադրությանը, եւ հետեւաբար այս ամենը կարող է անվերջ շարունակվել։ Կարծում եմ, որ կան որոշակի ազդանշաններ, որոնք կարող են հուշել, որ որոշակի դրական առաջընթաց կա, բայց պետք է տեսնենք, թե ինչ իրադարձություններ կլինեն միջազգային ասպարեզում։ Դուք խոսեցիք Միացյալ Նահանգների ինտրությունների մասին։ Մենք տեսնում ենք, որ երկու թեկնածուներն էլ հասկանում են այս ամենի կարևորությունը։ Եվ այո, համաձայն եմ, որ սկզբունքորեն իհարկե Թրամփը պոպուլիստ է, բայց ես կարծում եմ, որ նա կշարունակի այս գիծը, որն արդեն տարվել է գործող վարչակազմի կողմից, եւ ամեն դեպքում կտրուկ փոփոխություններ չեն լինի։ Թեև մյուս կողմից կարծում եմ, որ այս համաձայնագրի ստորագրման խոչընդոտը հիմնականում հետեւյալն էր. Ադրբեջանը հենվում էր այն ենթադրության վրա, որ եթե Թրամփը հաղթի, ապա Ադրբեջանի դիրքերը բանակցային գործընթացում կամրապնդվեն։ Ինչու ստորագրել այսօր, ինչու շտապել։ Սկզբունքորեն մենք ոչինչ չենք կորցնում, դա էր տրամաբանությունը։ Իսկ այսօր Ջո Բայդենը մասնավորապես Ադրբեջանին ասում է. Ինչու ժամանակ վատնել։ Ահա կոնկրետ առաջարկներ։ Դուք բոլորդ կշահեք։ Կարծում եմ, որ այսօրվա վարչակազմը փորձում է, այսպես ասենք, լրացուցիչ մոտիվացիա ստեղծել։ Господин Гаджиев, мы поговорили о попытках мотивации американской администрации, о письме его предполагаемом пока что содержании. Պարոն Հաջիև, մենք խոսեցինք ամերիկյան վարչակազմի մոտիվացնելու փորձերի մասին, նամակի եւ տրանսպորտային հաղորդակցության եւ լոգիստիկայի վերաբերյալ դրա մինչ այժմ ընդհանրյալ բովանդակության մասին։ Արդյոք հնարավոր է համարում, որ արևմուտքի այս նոր առաջարկները հանգեցնեն նրան, որ կողմերը փոխեն ստեղծված իրավիճակը։ Հիմա ասվում է, որ կարելի է պայմանագիր կնքել, բայց ապաշրջապակման եւ հաղորդակցությունների հետ կապված բոլոր հարցերը թողնել հետագային։ Բայց ինչպես հայտնի է, Հայաստանը ներկայումս չի նախատեսում համանդրական հանրակրի հասկանալ, իսկ իր Համալիևի պահանջը խաղաղության պայմանագրի ստորագրելու հնարավորության հետ կապված վերաբերվում է հենց համանդրության փոփոխությանը։ Հնարավոր համարում եք, որ կողմերը պարզապես փոխեն իրենց ծրագրերը եւ նախ ապաշրջապակեն հաղորդակցությունները, ապա ստորագրեն խաղաղության պայմանագիրը, թե Ադրբեջանը համաձայն չէ նման նախաձեռնության կամ նման հնարավորության հետ։ Ու ինիցիատիվ ունի նա такую возможность։ Ну, я вам скажу о некоторых своих догадках. Ну, если это можно назвать инсайдерской информацией. Ես ձեզ կպատմեմ իմ որոշ ենթադրությունների մասին, դե եթե կարելի է դա ներքին տեղեկատվություն անվանենք։ Որքան գիտեմ, ամերիկյան առաջարկը ենթադրում է երկու առանցքային պահ։ Մեկին արդեն անդրադարձանք, սա Մեղրիով անցնող ճանապարհի ռեժիմի հարցն է։ Ըստ ամենայնի, այս հարցում պայմանավորվածությունը ձեռք է բերվել։ Երկրորդ առաջարկը վերաբերում էր կոնկրետ Հայաստանի սահմանադրությանը, այսինքն որքան գիտեմ, խաղաղության պայմանագրում առաջարկվել է ձևակերպում, որը չեզոքացնում կամ զրոյացնում է մտահոգությունները, որոնց մասին խոսում է պաշտոնական Բաքուն, այսինքն որ Հայաստանի սահմանադրության եւ այլ օրենսդրական ակտերի դրույթները սպառնում են Ադրբեջանի տարածքային ամբողջականությանը։ Ըստ ամենայնի, այն ձևակերպումները, որոնք առաջարկել էր Վաշինգտոնը եւ ընդունվել Երևանի կողմից, ընդունելի էին նաեւ Բաքվի համար։ Ինչ վերաբերում է նրան, թե Բաքուն խոչընդոտում է խաղաղության պայմանագրի կնքմանը, այն կարծիքը, թե Բաքուն շահագրգռված է այս հարցը որքան հնարավոր է երկար ձգձգել, թյուր է։ Ադրբեջանի ղեկավարության մեջ մարդիկ այնքան միամիտ չեն, որ չհասկանան, թե աշխարհակաղակական իրավիճակը կարող է փոխվել ցանկացած պահի եւ իմաստ չունի լավից ավելի լավը փնտրել։ Հարցն այն է, որ Ադրբեջանի համար գլխավոր սկզբունքային պահը հենց Նախիջևան տանող ճանապարհն է։ Ինչպես է գերթևեկելու այնտեղ, որքանով այն ազատ եւ ապահով կլինի, որքան հեշտ կլինի դա անել։ Դա է գլխավոր հարցը։ Եթե այս հարցում համաձայնություն ձեռք բերվի, ապա մնացած բոլոր հարցերն ինքնաբերաբար կլուծվեն։ Если по этому вопросу достигается договоренность, все остальные вопросы будут решаться автоматически. Այսինքն ամփոփելով ձեր խոսքը կարելի է ասել, որ կարծում եք, որ խաղաղության պայմանագրի եւ տրանսպորտային հաղորդակցության հարցը կլուծվի մեկ փաթեթով։ Ես դες ճիշտ եմ հասկանում։ Я правильно вас понимаю? Это возможно. Это вполне возможно. Սա հնարավոր է, սա միանգամայն հնարավոր է։ Ամեն դեպքում, եթե հիշում եք, վերջերս ոչ Բաքուն, ոչ Երևանը չէին ասում, որ կարող ենք հետաձգել այս հարցը, որ հիմա կբանակցենք միայն խաղաղության պայմանագրի շուրջ, իսկ տրանսպորտային հաղորդակցությունը կքննարկենք ավելի ուշ։ Տրանսպորտնի կոմունիկացիա будем обсуждать дальше. Господин Վարդանյան, а как вы считаете предложение, которое Байден привёл? Պարոն Վարդանյան, իսկ դուք ինչ եք կարծում, Բայդենի բանակնացի կողմից նրա անունից Երևան եւ Բաքու բերված առաջարկը կարող է ստիպել կամ մղել երկու երկրներին, Հայաստանին եւ Ադրբեջանին, այս հարցը լուծել մեկ փաթեթով? Решить этот вопрос одним пакетом. Я думаю, что это вполне возможно. И
действительно есть перемены в риторике. Я считаю, что вот до последнего времени Азербайджан придерживался тактики затягивания. Կարծում եմ, որ սա միանգամայն հնարավոր է, եւ իսկապես հռետորաբանության մեջ փոփոխություններ կան. Կարծում եմ, որ մինչև վերջերս Ադրբեջանը ապավինում էր ձգձգման մարտավարությանը։ Իդեպ, սա ասում եմ հիմնվելով նաև ադրբեջանցի տարբեր փորձագետների հայտարարությունների վերլուծության վրա։ Նրանք նույնպես խոսում էին այն մասին, թե ինչու է պետք շտապել։ Գուցե որոշ ժամանակ անց մեզ համար նոր հեռանկարներ ու նոր հնարավորություններ հայտնվեն։ Մենք կարող ենք ամրապնդել մեր դիրքերը եւ այսպես շարունակ ու սկզբունքորեն, արդյոք այսօր մենք որևէ բան կորցնում ենք այս համաձայնագիրը չստորագրելով։ Պատերազմ չկա եւ դա առայժմ բավական է, բայց ես կարծում եմ, որ այսօր դիրքորոշումն իրականում փոխվում է։ Ես իրոք կապում եմ դա Ջո Բայդենի նամակի հետ, բայց իհարկե ես որևէ ուղակի ապացույց չունեմ, որ Ջո Բայդենը իսկապես համոզել է կողմերին ամեն ինչ լուծել մեկ փաթեթով, բայց ես որոշակի ենթադրություններ ունեմ եւ ցավոք ես ներքին ինսայդերային տեղեկատվություն չունեմ։ Да, и инсайдерская информация у меня, к сожалению, нет. Параллельно идёт армяно-турецкий процесс, стороны провели очередные очередные переговоры, как известно, они также провели. Զուգահեռ ընթանում է հայ-թուրքական գործընթացը, կողմերը հերթական բանակցություններ են ունեցել։ Ինչպես հայտնի է, նրանք նաև պայմանավորվել են գնահատել Գյումրի-Կարս երկաթուղային կապի գործակման հնարավորությունը, բայց այնուամենայնիվ տեսնում ենք նաև, որ եղել են որոշ այլ պայմանավորվածություններ, որոնք չեն իրագործվել, չնայած որ դրանից տարիներ են անցել։ Մասնավորապես խոսքը երրորդ երկրների քաղաքացիների համար հայ-թուրքական սահմանի բացման մասին է։ Պարոն Հաջի եւ հարցն առաջին հերթին ձեզ է ուղված։ Ինչ եք կարծում, հայ-թուրքական գործընթացն է ազդում հայ-ադրբեջանականի վրա, թե հայ-ադրբեջանական գործընթացն առաջին հերթին ազդում է հայ-թուրքական հաշտեցման վրա։ Или всё-таки армяно-азербайджанский в первую очередь влияет на армяно-турецкий процесс? Да, конечно, прежде всего азербайджано-армянский процесс. Анкара учитывает, не может не учитывать позиции в Баку и не хочет нарушать этот принцип. Դե իհարկե առաջին հերթին Ադրբեջանը հայկական գործընթացը Անկարան հաշվի է առնում, չի կարող հաշվի չառնել Բաքվի դիրքորոշումը։ Նա չի ցանկանում խախտել այս սկզբունքը։ Չեմ կարող ասել, որ Անկարան հիացած է դրանով։ Նրանք պատրաստ են կարգավորել հարաբերությունները եւ բացել սահմանները։ Սա բազմիցս ասվել է ամենաբարձր մակարդակով։ Որոշ աղբյուրներ նշում են, որ դա Բաքվի եւ Անկարայի միջև լարվածության պատճառ է դարձել։ Բայց ամեն դեպքում Էրդողանի վերջին հայտարարություններն այնպես են ձևակերպվել, որ այո, մենք պատրաստ ենք հարաբերությունները կարգավորել, բայց ցանկանում ենք, որ այս ամենը համաձայնեցվի Բաքվի հետ։ Դե եթե խոսենք բաց տեքստով, այլ ոչ թե դիվանագիտական արտահայտություններով, ուստի Թուրքիան կպնդի, կարող է շտապեցնել, խորհուրդ տալ, բայց միակողմանի որոշում չի կայացնի։ Սրա կարիքը չկա եւ պարզ է, որ դրանք այնքան լուրջ տարաձայնություններ չեն, որ դրանցից փչանան ռազմավարական հարաբերությունները։ Եվ սկզբունքորեն այդ հարաբերությունների ներկայիս մակարդակն այնպիսին է, որ ուղղակի անհնար է դրանք փչացնել։ Հետևաբար կարծում եմ, որ որքան մոտենա Բաքվի եւ Երևանի միջև հիմնախնդրի լուծումը, այնքան արագ իսկ միգուցե նաեւ միաժամանակ կլուծվեն Երևանի եւ Անկարայի միջև խնդիրները։ Очень быстро, а может даже одновременно будут решены вопросы между Ереваном и Анкарой. Это если коротко ответить на ваш вопрос. А господин Вартанян, а как вы считаете, Турция не может или не хочет урегулировать? Պարոն Վարդանյան, իսկ դուք ինչ եք կարծում, Թուրքիան չի կարող թե չի ցանկանում Բաքվի դիկունքում կամ առանց Բաքվի համաձայնության կարգավորել հարաբերությունները Երևանի հետ։ Ինչու նույնիսկ բավականին խորհրդանշական որոշումները, որոնք ընդունվել են, սկսած միջնադարյան կամրջի վերանորոգումից մինչև երրորդ երկրների քաղաքացիների համար սահման բացելը, դեռևս չեն իրագործվել։ Пока не притворены в жизнь. Я считаю, что всё-таки действительно Турция, ну, хотя бы вот в некоторой степени зависит также от Азербайджана. То есть это не так, чтобы вот старший брат и Азербайджан может, ну, как бы все время слушать вот этого старшего брата. Это не так. Կարծում եմ, որ Թուրքիան այնուամենայնիվ գոնե որոշ չափով կախված է Ադրբեջանից։ Այսինքն, այնպես չէ, որ կա ավակ եղբայր ու Ադրբեջանը միշտ իր ավակ եղբորն է լսում։ Դա այդպես չէ, բայց մյուս կողմից կարծում եմ, որ Թուրքիան շահագրգռված է, որ այս հակամարտությունը հնարավորինս շուտ լուծվի եւ սահմանները շուտափույտ բացվեն։ Ու ես տպավորություն ունեմ, որ եթե ասենք հայ-ադրբեջանական գործընթացում լուրջ առաջընթաց լինի, մի լուրջ քայլ, ապա Թուրքիան 3 քայլ կանի իր կողմից։ Այսինքն այստեղ իսկապես Թուրքիայի ներգրավվածությունը այս գործընթացում շատ հետաքրքիր է հետևյալ տեսանկյունից։
Մի կողմից իհարկե Թուրքիան աջակցում է Ադրբեջանին, իհարկե Թուրքիան ամրապնդում է Ադրբեջանի դիրքերը, եւ դա այնքան էլ դրական գործոն չէ Հայաստանի համար, բայց մյուս կողմից մենք հաստատ տեսնում ենք, որ Թուրքիան նույնպես աշխատում է Ադրբեջանի հետ եւ դրդում Ադրբեջանին, որպեսզի նա գնա կարգավորման ճանապարհով։ Ինչու՞, որովհետև Թուրքիան իսկապես շահագրգռված է ապաշրջափակմամբ, որովհետև Թուրքիան դրանից շահում է տնտեսապես եւ դա միանշանակ է, քանի որ Թուրքիայի համար դա շատ կարեւոր է նաեւ արևմուտքից ավելի շատ օգնություն ստանալու տեսանկյունից, եւ Թուրքիայի այսօրվա իշխանությունը դրա կարիքն ունի ավելի, քան երբևէ։ Եվ իսկապես կարծում եմ, որ այստեղ իսկապես շատ հետաքրքիր իրավիճակ կա, ոչ միանշանակ դեր, բայց ես կարծում եմ, որ եթե իսկապես որոշակի առաջընթաց լինի հայ-ադրբեջանական գործընթացում, ապա հայ-թուրքական հարաբերությունները կկարգավորվեն շատ արագ տեմպերով։ Армяно-турецкие отношения будут урегулироваться очень такими серьёзными, быстрыми темпами. Возвращаясь к теме коммуникации через территорию Армении, как известно, Иран, третья региональная держава, многократно Тегеран говорил о том, что վերադառնալով Հայաստանի տարածքով հաղորդակցությունների թեմային, ինչպես հայտնի է, Իրանը տարածաշրջանային երրորդ տերությունը բազմիցս ասել է, որ չի հանդուրժի երրորդ ուժի ներգրավությունը Հայաստանի տարածքում, ոչ էլ կհանդուրժի Հայաստանի մի մասի բռնազավթումը եւ ընդհանրապես տարածաշրջանում սահմանների փոփոխությունը։ Ինչ է կարծում բայլերի վարչակազմի, ինչպես կհամադրի այս հնարավոր առաջարկները այդ ճանապարհի վերաբերյալ Իրանի հավաքությունների հետ։ Արդյոք Թեհրանի կողմից մեր ժողովականության դրսևորումներ կլինեն Հայաստանի եւ Ադրբեջանի համար։ Արդյոք այս առաջարկները նման ռիսկեր չեն պարունակում։ Նիցիգերանը не содержит ли эти предложения какие-то подобные риски? Ну, если говорить о позиции Тегерана, то Եթե խոսենք Թեհրանի դիրքորոշման մասին, ապա դա իշխող մոլաների դիրքորոշումն է, մոլաների, որոնք հերոու են համաշխարհային գործընթացների իրական ըմբռնումից։ Այնտեղ ավելի շատ դեմագոգիա ու անհեթեթություն կա, քան իրական քաղաքականություն։ Глупости, нежели реальные политики. Других лидеров там нет. Այնտեղ այլ ղեկավարներ չկան, նրանք ամեն դեպքում իշխանություն են, նրանք են ներկայացնում պաշտոնական Թեհրանը։ Там лидер один это авторитарная личность, которая управляет законами шариата своей страны. Այնտեղ կա մեկ առաջնորդ ավտորիտար մի անձնավորություն, որը ղեկավարում է իր երկիրը շարիաթի օրենքներով։ Սա քաղաքականություն չէ։ Մինչև այժմ ոչ մի իրանցի չի կարող բացատրել, թե ինչ կապ ունի Իրանի տարածքային ամբողջականությունը, եթե խոսքը Հայաստանով անցնող ճանապարհի մասին է, եւ ինչը կարող է սպառնալ Իրանի տարածքային ամբողջականությանը։ Այս հայտարարությունները դեմագոգիայի ահաբեկման, ահաբեկելու փորձ են։ Դրանք ավելի շատ ուղղված են ներքին լսարանին։ Բայդենի կամ արևմուտքի դիրքորոշումը որևէ կապ չունի Իրանի կողմից ներկայացված սպառնալիքների կամ պահանջների հետ։ Եթե նկատեցիք, Կազանում բավական ջերմ հանդիպումից հետո, ինչպես արդեն ասացինք, խոսակցություններ են սկսվել հենց այս ճանապարհի բացման հնարավորության մասին, բայց Թեհրանը չգիտես ինչու լռում է։ Եթե դա սպառնում է իր տարածքային ամբողջականությունը, ինչ վերաբերում է Թեհրանի քաղաքականությանը, ապա Թեհրանը միշտ փորձել է տարածաշրջանային տերության դեր խաղալ։ Դա նրան չէր հաջողվում։ Թեհրանը հատկապես ակտիվացավ Ղարաբաղյան երկրորդ պատերազմից հետո, երբ հասկացավ, որ Ռուսաստանի դերն այստեղ նվազագույնի է հասցվել, իսկ Թուրքիան մեծացնում է իր ազդեցությունը։ Բա մենք, թող մենք էլ անենք, թույլ չենք տա, ցույց կտանք եւ այլն, եւ այսպես շարունակ։ Բայց դրանից ոչինչ չստացվեց, ոչ ոք հաշվի չեր առնում Թեհրանի շահերը, ոչ էլ նրա ազդեցությունը ու այս իրավիճակին միջամտելու փորձերը։ Ինչ վերաբերում է հաղորդակցություններին եւ Թուրքիայի դերին, այստեղ մի փոքր ավելացնեմ։ Հարցն այն է, որ Թուրքիայի համար շատ կարեւոր է Հայաստանի հետ նորմալ հարաբերությունների վերականգնումը։ Առաջին հերթին դրանք իմիջային խնդիրներ են։ Սա այն բեռն է, որ Թուրքիան կրում է կապված 1915 թվականի իրադարձությունների հետ։ Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորումը կնշանակի, որ առնվազն որոշ մեղադրանքներ կհանվեն։ Թուրքիան ակտիվորեն ձգտում է դրան։ Երկրորդ խնդիրը տնտեսությունն է։ Հայ փորձագետներից հաճախ եմ լսում, ինչ կտա մեզ այս ճանապարհը, ինչու է մեզ պետք այս միջանցքը, ինչ է մենք կենտրոնական Ասիայի կամ Ռուսաստանի հետ այդ ծավալի առևտուր ենք անում, թե Բաքվով ենք գնալու եւ այլն։ Հարցն այն չէ, թե Հայաստանը ինչ առևտուր է անելու, այլ այն, թե ինչ գումարներ է այն վաստակելու տարածումից։ Սա մեկ։ Երկրորդն այն է, որ արևմուտքի եւ հենց Թուրքիայի դիրքորոշումն է անել այնպես, որ տրանսպորտային հոսքերը անցնեն իրենց տարածքով, այլ ոչ թե Ռուսաստանով, ինչպես հիմա նրանց մեծ մասն է գնում։ Եթե այս ճանապարհը գործի, ապա կենտրոնական Ասիայից Եվրոպա եւ Թուրքիա միլիոնավոր տոննա բեռներ կգան Հայաստանով։
Սաշահույթի հսկայական աղբյուր է, մի մոռացեք այս մասին։ Իսկ դիրքորոշումը, երբ խոսում ենք այն մասին, թե ինչ է առաջարկել Բայդենը, ինչի համար ու ինչ նպատակով, ապա դա նույնպես դրան է վերաբերում։ Խոսքը միայն երկու փոքր երկրների կարծիքները կամ շահերը հաշվի առնելը չէ, սա արևմուտքի գլոբալ շահն է, թուլացնել Ռուսաստանին նրա հետ դիմակայության ընթացքում, անել ամեն ինչ, որ ի թիվս այլ բաների նա լծակներ չունենա ոչ Ադրբեջանի, ոչ էլ Հայաստանի վրա։ Кроме всего прочего, не имела рычагов влияния ни на Азербайджан, ни на Армению. Господин Вартанян, передавая слово вам, как вы считаете, как будет возможная деблокада границ и восстановление коммуникации? Парон Вартанян, хоска похансум МЗС, инчек карцум, инчпес, а нарабор калиния пашарча пакер сахманнери, веракангнель хагор тацуцуна, хаястанит арацков. Инчпес да казди, Тегерани шайри вера. Инчпес нашеле парон Хаджиева, Тегерани дэрэвэс чимек на банэль Байдени хатук неркаяцус чи верчин айце. Инчпес наев казанум ерку еркернери хэкаварнери верчин зруйца. Арцок Тегерани парзапес хапахуме вортесни, те инчани. Ադեր չի կողնորոշվել, արդյոք նա այժմ շատ խնդիրներ ունի և դրա համար ժամանակ չունի, թե ընդհանուր առմամբ այն գոհ է զարգացող իրավիճակին։ Той ситуации, которая складывается. Вы знаете, вот у меня такое ощущение, что вот все, что вы перечислили, вот все это есть. То есть есть и да, действительно, есть определенные выжидания. В какой-то степени я считаю, что Иран уже доволен тем, что есть. Գիտեք, ես այնպիսի զգացողություն ունեմ, որ ձեր թվարկած ամեն ինչն էլ գոյություն ունի։ Այսինքն, այո, իսկապես որոշակի սպասողական վիճակ կա։ Որոշ չափով կարծում եմ, որ Իրանն արդեն գոհ է նրանից, թե ինչ կա եւ ինչ կլինի։ Կան նաեւ ներքին խնդիրներ, բայց եթե արտատարածքային միջանցք լիներ, այս դեպքում այնուամենայնիվ կարծում եմ, որ Իրանը կտուժեր շատ առումներով։ Որոշակի հակամարտությունների դեպքում նա գործնականում մեկուսացման մեջ կհայտնվեր։ Այսինքն կկործներ իր կապը Հայաստանի հետ և դրանով իսկ կկործներ մուտքը դեպի տարբեր երկրներ։ Որ դեպքում տեսականորեն հնարավոր կլինի արտատարածքային միջանցք, եթե Ռուսաստանը գերիշխեր, եթե Ռուսաստանն ամբողջությամբ իր վերահսկողության տակ վերցներ այս ամբողջ տրանսպորտային հաղորդակցությունը։ Եվ սա իհարկե ձեռնտու չէր լինի Թեհրանին։ Այսօր նման հարց չկա։ Կարծում եմ, որ Թեհրանը պետք է ուրախանա միայն այն պատճառով, որ դե գիտեք, դուք իհարկե կարող եք ասել, որ սա նշանակում է, որ արևմուտքի դիրքերն այստեղ ամրապնդվում են։ Բայց իրականում ես կարծում եմ, որ նույնիսկ այնպիսի ավտորիտար երկրները, ինչպիսին Իրանն է, հասկանում են, որ իրականում արևմուտքը որևէ երկրի համար վտանգ չի ներկայացնում։ Եթե այդ երկրները ագրեսիվ իրենց չպահեն, եթե նրանք պարզապես ուզում են նորմալ գործել, ու եթե նրանք շահում են որոշակի տնտեսական նախագծերի շնորհիվ, եթե այս օգուտը փոխադարձ է եւ այլն։ Այնպես որ կարծում եմ, այս ամենը Թեհրանի համար լուրջ խնդիրներ չի առաջացնում, բայց մյուս կողմից իհարկե ինչու շտապել։ Հնարավոր է նրանց մոտ դեռ մտածում են, դե մենք դեռ պետք է քննարկենք այս ամենը, դիտարկենք մանրամասները եւ այլն։ Հայաստանում ի դեպ, երբ առաջին անգամ հայտնվեցին եվրոպացի դիտորդները կամ արդեն նրանց հրավիրել էին, այնպիսի դիսկուրս կար, որ Իրանը դեմ կլիներ, որ հիմա հարաբերությունները լրջորեն կվատթարանան եւ այլն։ Որևէ նման բան տեղի չունեցավ։ Вот у нас был такой дискурс, что вот Иран будет против. Вот сейчас ухудшится серьёзные отношения и тому подобное. Ничего такого не произошло. Как известно, Армении и Азербайджану на саммите 3+3, который прошел недавно в Турции, была предложена также площадка вот этого саммита для переговоров, для возможного подписания. Ինչպես հայտնի է, վերջերս Թուրքիայում կայացած 3+3 ձևաչափով հանդիպմանը Հայաստանին և Ադրբեջանին առաջարկվել է նաև այս ձևաչափի հարթակ բանակցությունների խաղաղության պայմանագրի հնարավոր ստորագրման և ընդհանրապես կարելի ասել շփման համար։ Սակայն Երևանից ծառ արձագանք եղավ այս գաղափարին։ Երևանում հրապարակավ հայտարարեցին, որ հիմա դրա անհրաժեշտությունը չեն տեսնում, Բաքվում էլ խանդավառությամբ դա չի ընդունվել։ Ձեր կարծիքով այս մտահղացումը, որը հնչեցվեց Մոսկվայի կողմից առաջին հերթին Մոսկվայի նախաձեռնություններ եւ փորձ գուցե ինչ-որ նախաձեռնողականություն պահպանել տարածաշրջանային հարթակում հայ-ադրբեջանական կարգավորման հարցում, թե երկու այլ երկրներ, այն է Թուրքիան եւ Իրանը, եւս շահագրգռված են, որ կարգավորման հարցում ոչ թե արևմուտքը դեր խաղա, այլ տարածաշրջանային տերությունները։ Ուրեգուլիրովանիի ա ռեգիոնալնի դիրժավի։ Господин Гаджиев, с вас давайте начнем. Парон Гаджиев, сказать здесь. Да, безусловно, это было пожелание Лаврова прежде всего напомнить о себе, сказать, что мы присутствуем, давайте будем вместе что-то решать. Ну, плюс это Тегерану понравилось.
Այո, իհարկե, սա առաջին հերթին Լավրովի ցանկությունն է իրենց մասին հիշեցնելու, ասելու, որ մենք ներկա ենք, եկեք միասին ինչ-որ բան որոշենք։ Բացի այդ, Թեհրանին դա դուր եկավ, բայց ուզում եմ մի մանրամասն հիշեցնել, եթե նայեք արտգործնախարարների և Էրդողանի հանդիպման լուսանկարին, ապա կտեսնեք, որ իրանցի նախարարը նստած է ամենավերջին տեղում։ Կարծում եմ, որ այս դեպքում այդ ամենը հնչեց և արվեց ձևականորեն։ Եթե խոսենք 3+3 ձևաչափի մասին, ապա այն շատ հեռու է հայ-ադրբեջանական հակամարտության շրջանակների։ Սա ժամանակին Բաքվում Էրդողանի և Ալիևի կողմից հնչեցված առաջարկներ, և այս առաջարկի ռազմավարական շեշտադրումը կրկին այն է, որ նվազագույնի հասցվի արևմուտքի ազդեցությունը տարածաշրջանում տեղի ունեցող գործընթացների վրա։ Այսքանը, ընդ որում այս առաջարկն արվել է, երբ ստորագրվեց Եռակողմ հայտարարությունը, որտեղ համաձայնեցվել են բոլոր հարցերը, այդ թվում հաղորդակցություններին վերաբերող հարցը։ Այլ հարց է, որ Հայաստանը հետագայում հրաժարվեց Մեղրիով ճանապարհի վերաբերյալ գրվածից, և դրանից հետո բոլոր վեճերը շարունակվեցին հենց այս պահերի շուրջ։ Ինչ վերաբերում է հայ-ադրբեջանական հակամարտությանն ու հայ-ադրբեջանական խնդիրներին, ապա և Երևանը, և Բաքուն վաղուց հասկացել են ու զգացել դրա արդյունքը, որ ավելի լավ է այս հարցը լուծել դեմարդեմ, միմյանց միջև, այլ ոչ թե ինչ-որ հարթակում, ոչ Ռուսաստանի օգնությամբ, ոչ էլ Արևմուտքի օգնությամբ, այլ հենց միմյանց հետ բանակցելով։ Не на какой-то площадке, не с помощью России, не с помощью Запада, а именно договариваясь друг с другом. Спасибо, и передадим слово господину Вартаняну. Шаракаутюн и Хоска Похансенк, парон Вартанянин. Да, действительно, площадка 3+3, ну на самом деле 3+2, эта площадка используется ну, в первую очередь Россией для того, чтобы как свой имидж. Այո, իսկապես 3+3 կամ իրականում 3+2 հարթակը օգտագործվում է առաջին հերթին Ռուսաստանի կողմից իր իմիջը ցույց տալու, հերթական անգամ ինքն իր մասին հիշեցնելու համար։ Եվ ընդհանրապես այս հարթակի հիմնական խաղացողները, այսինքն Թուրքիան, Իրանը ու բնականաբար Ռուսաստանը, բոլորը առաջ են քաշում հակալիբերալ, հակաարևմտյան հռետորաբանությունը։ Մոսկվան հավանաբար կարծում էր, որ ոչ ոք դեմ չի լինի իր առաջարկածին։ Մի տեսակ, այո, մենք կպայքարենք արևմտյան ազդեցության դեմ։ Ուզում եք սա, դե ուրեմն եկեք կշիրտանք այս հարթակին, բայց իսկապես կարծում եմ, որ Երևանը ի սկզբանե դեմ էր այս ամենին, եւ այս հարթակում խաղալու տրամաբանություն չկա։ Այսինքն սա միայն Կրեմլի հռետորաբանությունն է եւ առաջին հերթին Կրեմլի շահերը, որոնք այս պահին չեն համընկնում Հայաստանի շահերի հետ։ Спасибо, господа, за. Շնորհակալություն, պարոն Նայք, այս զրույցի համար։ Հիշեցնեմ, որ մենք զրուցել ենք Թուրան լրատվական գործակալության խմբագիր Շահին Հաջիևի հետ Բաքվից և հայ քաղաքագետ Էդգար Վարդանյանի հետ։ Հաղորդումը պատրաստվել է Երևանի և Բաքվի մամուլի ակումբների աջակցությամբ և մասնակցությամբ։